Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, մենք այսօր կփորձենք խոսել մեր զոհված զինվորների, նրանց սխրանքի, ինչպես նաև մեր անելիքների մասին։ Բնականաբար առաջին հերթին մեր ուշադրության կենտրոնում են զոհված զինվորների ընտանիքի անդամները, մտերիմ հարազատները, ովքեր որ իրավամբ ծանր իրենց կորուստը սգում են և շատ հաճախ նույնիսկ մարդկանց մոտ տարբեր հարցեր է առաջանում կապված իրենց զավակի զոհվելու իրողության հետ, ինչպես այն ընդունել, ինչպես համակերպվել, ինչպես հաղթահարել այդ կորստի ցավը։ Շատ են այս հարցերը, մանավանդ որ հովական ծառայության ընթացքում այս օրերին մենք գրեթե ամեն օր ցավոք սրտի առիթ ենք ունենում առնչվելու այս երևույթին, խոսելու, զրուցելու զոհված զինվորների ընտանիքի անդամների, սիրելի անձանց հետ, ովքեր որ չեն կարողանում ինչ-որ կերպ մխիթարություն գտնել։ Առավել ևս դժվար է այն մարդկանց վիճակը, որոնց զավակները անհետ կորած են կամ գերության մեջ են։ Մենք անդադար և ամեն օր պիտի աղոթենք նրանց փրկության համար գտնվելու և կամ գերությունից վերադարձի համար։ Հասկանալի է, որ այսօր մենք ազգովի կանգնած ենք այս ծանր փորձության առաջ։ Իմ մտահոգություններից առաջինը և ամենակարևորը այն է, որ մարդիկ կարողանան ճիշտ և օբյեկտիվորեն գնահատել իրավիճակը և այն մխիթարությունը, որը որ ակնկալում են Աստծուց գտնեն։ Եվ նաև մյուս մտահոգությունս այն է, որ շատ հաճախ մարդիկ նման իրավիճակում հարազատ կորցնելիս ունենում են բազմաթիվ հարցեր և իմ մտահոգություններից մեկն այն է, որ այդ հարցերին հանկարծ չփորձեն պատասխանել աղանդավորները, ովքեր որ սովորաբար մանիպուլացնում են մարդկանց և առիթ օգտագործում են մարդկանց իրենց ճիրաները գցելու։ Մանավանդ մենք ունենք բազմաթիվ այդպիսի օրինակներ, որ զավակ կորցրած ծնողին, ընտանիքի անդամներին դիմում են աղանդավորները իրենց օգնությունը առաջարկելով և ամենակարևորը խնդիրը այստեղ աղանդավորի անձի մեջ չի, խնդիրը մոտեցման մեջ է, այսինքն բնականաբար այստեղ շատ հաճախ զոհված զինվորի կամ առհասարակ մարդ, ով հարազատ է կորցրել, ունենում է բազմաթիվ հարցեր և այդ հարցերի շարքում շատերը կան, որոնց մարդիկ չեն կարող պատասխանել։ Եվ եթե որևէ մեկը կփորձի բացատրել, թե ինչու այսպիսի փորձություն եղավ, ուրեմն վստահաբար այդ մարդը ստում է կամ մանիպուլացնում է դիմացինին։ Նպատակները ազնիվ չեն, նպատակները անկեղծ չեն։ Կարող են և առաջարկել մարդկանց, որ եկեք մեզ մոտ, մեր հավաքներին, մեր աղոթքներին և դուք ձեր զավակին, ձեր կորցրած հարազատին կվերագտնեք և այլն և այլն, այսպիսի բազմաթիվ խոստումներ, որոնք որ ոչ թե նպատակ ունեն դիմացինին մխիթարելու և երբևէ դա առիթ չի լինի դիմացինին մխիթարելու, այլ ընդհակառակը նպատակ ունեն դիմացինին իրենց ճիրանները ընդգրկելու։ Հետևաբար ամենաշատ տրվող հարցը այս իրավիճակում այսպիսին է, թե ինչու մեր զավակի հետ այսպիսի բան տեղի ունեցավ։ Ես վստահ եմ, որ աշխարհում որևէ մարդ այս հարցի պատասխանը չունի։ Եվ ես խնդրում եմ, որ հստակ ձեզ համար ֆիքսեք այն իրողությունը, որ եթե ինչ-որ մեկը կփորձի կամ կասի, որ ես այդ հարցի պատասխանը ունեմ, վստահ իմացեք, որ ինքը ձեզ խաբում է։ Եվ այս եթերի իմաստը կամ նպատակը այդ ինչուի պատասխանը չէ։ Այս եթերի նպատակը կամ իմաստը ավելի շատ ես ուզեցի նաև հոգևոր մեր փորձառության շրջանակներում անդրադառնալ այս հարցին, զոհված զինվորների ծնողներին և ընտանիքի անդամներին ցույց տալու գոնե այն ուղղությունը, դեպի ուր պիտի նայեն այս իրավիճակում,
որովհետև շատ հաճախ մարդիկ հուսահատվում են, մարդիկ նույնիսկ շատ տարածված է այն տեսակետը, որ ես Աստծուց նեղացել եմ, Աստծուց խռովել եմ, որովհետև այսպիսի բան պատահեց մեր ընտանիքին կամ մեր զավակի հետ։ Ես չեմ կարծում, որ մեծ ողբերգություն է այն, որ մարդը կարող է հայտարարել, որ ես Աստծուց նեղացել եմ։ Շատ բնական է եւ շատ նորմալ է, մարդկային առումով հասկանալի է։ Բայց պիտի ընդունենք մի պարզ ճշմարտություն, որ այս ամենի պատճառը, այս ամենի մեղավոր ավելի ճիշտ, Աստված չէ։ Աստված չի որոշել ով պիտի մեռնի, ով պիտի չմեռնի։ Աստված չի որոշել, թե այսպիսի պատերազմ պիտի լինի եւ այսքան զոհ պիտի լինի։ Այս ոչ մի կապ չունի պատերազմների եւ նման ողբերգությունների հետ Աստված։ Աստված շատ պարզ ճշմարտություն կա, որը մենք շատ հաճախ չենք ընդունում կամ չենք ուզում մինչև վերջ հասկանանք, ոչ թե չենք կարող, այլ չենք ուզում, որ Աստված ստեղծել է աշխարհը եւ մարդուն տվել է ազատություն, արարելու, ստեղծելու։ Եթե մենք Աստծո տված ազատությունը, Աստծո տված հնարավորություններն ու շնորհները օգտագործում ենք չարիք ստեղծելու համար, այստեղ Աստված որևէ կապ չունի։ Շատ հաճախ մարդիկ առարկում են ասելով, որ դե թող Աստված այդ չար մարդկանց կամ պատերազմներ սկսող, հրահրող մարդկանց ձեռքը բռներ։ Աստված կարող է ամեն ինչ անել։ Բայց այստեղ խնդիրը հենց այն է, որ Աստված երբևէ չի միջամտում մարդկային մեր պատմությանը, մարդկային կյանքին, որովհետև Աստված իր կյանքի գնով դրսևորեց այն բացառիկ հարգանքը մեր ազատության նկատմամբ, որը որ պարգևել է մեզ յուրաքանչյուրիս որպես շնորհ։ Այսինքն, երբ որ մենք լավ վիճակում ենք, երբ որ մենք երջանիկ զգացումի մեջ ենք, ապահով ու խաղաղ վիճակում ենք, մենք ասում ենք, թե ինչ լավ է, որ այդ ազատությունը ունենք։ Երբ որ մենք դժվարության ու փորձության մեջ ենք, ասում ենք, թե ինչներիս է պետք այդ ազատությունը, թող Աստված միջամտեր, որոշեր, որ ամեն ինչ կյանքում լավ լիներ։ Իսկ մենք ինչ ենք արել, որ մեր կյանքում ամեն ինչ լավ լինի։ Առհասարակ այն բոլոր առավիճներն ու դժվարությունները, որ կան մեր կյանքում, հենց մեր չարության դրսևորումն է։ Հետևաբար մահվան իրողությանը մենք հանդիպում ենք մեր կյանքի բոլոր հանգրվաններում եւ փորձում ենք մահը բացատրել, ձևակերպել, թե ինչ է մահը։ Եթե կուզեք ամենապարզ ձևակերպումը մահվան, որը որ կարծում եմ նաև մեր հոգևոր փորձառությունից է գալիս։ Մահը աշխարհի ամենաանիմաստ բանն է, որ կարող է տեղի ունենալ եւ գոյություն ունենալ մեր կյանքում։ Ավելի անիմաստ բան, քան մահը գոյություն չունի։ Հետևաբար ինչի համար ենք մենք իմաստ փնտրում։ Որն է մահվան իմաստը, եթե գոյություն չունի։ Մահը իմաստավորողը միայն ու միայն կյանքն է, որովհետև ես չեմ փորձում կամ չեմ փորձի հիմա քրիստոնեական կամ դավանաբանական տեսանկյունից խոսել այն մասին, որ մահը կյանքի ավարտ չէ, մենք այդ բոլորը լավ գիտենք, որ մահը կյանքի ավարտ չէ, որ մահը փակուղի չէ, այլ ճանապարհ է դեպի երկնքի արքայություն, մահը ավարտ չէ, այլ նոր կյանքի սկիզբ, հավիտենական կյանքի սկիզբ։ Գուցե տեսականորեն մենք քրիստոնեական այս ճշմարտությունները շատ լավ գիտենք, բայց այսօր սքացող յուրաքանչյուր ծնող մտածում է, որ շատ ավելի լավ է, որ իր զավակը իր կողքին լիներ։ Եվ սա բնականաբար յուրաքանչյուրիս համար հասկանալի է։ Հասկանալի է նաև այն ցավը, որով ապրում են յուրաքանչյուր ընտանիք, ովքեր որ ունեն զոհված զինվորներ։ Հետևաբար խնդիրը այստեղ հասկանալի է, որ ամեն բանում կարելի է կասկածել։ Կյանքում ամեն ինչի մեջ կարելի է կասկածել, բայց մի բան հստակ է, որ բոլորս էլ կանգնելու ենք Աստծո առաջ, որ մի օր բոլորս կանգնելու ենք Աստծո դատաստանի առաջ, վերագտնելու ենք մեր ննջեցյալ հարազատներին, տեսնելու ենք իրենց, հանդիպելու ենք իրենց, բայց նաև հասկանալի է, որ այսօր յուրաքանչյուրս հարազատ կորցնելիս մտածում ենք, որ ինչքան ավելի լավ կլիներ, որ ավելի երկար ապրեր, եւ սա նորից եմ ընդգծում, շատ պարզ ու բնական մարդկային ցանկություն է։ Ինչի համար, ինչը որպես ճշմարտություն ոչ միայն պիտի ընդունենք, այլ նաև դրա համար մենք ամբողջ մեր կյանքի ընթացքում պիտի պայքարենք, որ մեր սիրելին, մեր կողքի գտնվող մարդը շատ ավելի երկար, առողջ ու երջանիկ ապրի մեզ հետ միասին։
Բայց ամեն դեպքում, երբ որ մենք հարազատ ենք կորցնում, բնականաբար սգում ենք կամ ողբում։ Սգալը իհարկե բնական է, քանի որ եթե նույնիսկ սիրելի որևէ մարդու հետ ժամանակավորապես բաժանվում ես, օրինակ ասենք գնում է օտար երկիր, այդ ցավը ապրում ես, անհանգստանում ես, առավել եւս մահվան պարագային։ Այդ սուքը, որը որ մենք ապրում ենք այսօր մեր զոհված զինվորների համար, շատ բնական է եւ շատ նորմալ, որովհետեւ այդ սգի մեջ նաեւ դրսեւորվում է ցավը իրենց կորստի։ Շատ ավելի սխալ է, երբ որ մենք ողբում ենք։ Ինչքան էլ մարդկայնորեն հասկանալի է, բայց ողբալ չի կարելի այն պարզ պատճառով, որ եթե մենք ուզում ենք մեր սիրելի ննջեցյալ հարազատին պահել մեր կյանքում մշտապես, ողբը այստեղ մեզ խանգարելու է։ Շատերը այսօր հարցը դնում են այսպես. ինչպես անենք, որ այս կորստյան ցավը վերանա։ Ցավը չի կարելի որ վերանա։ Նաև սխալ է այն շեշտադրումը, որ շատ հաճախ մարդիկ ասում են ժամանակի ընթացքում կհաշտվես այս կորստի հետ, ցավը կմեղմանա կամ ցավը կթուլանա, կմոռանանք այս ցավի մասին եւ այլն եւ այլն։ Ոչ պետք է որ այդ ցավը մոռացվի, ոչ պետք է որ այդ ցավը մեղմանա, ոչ էլ պետք է որ մենք հաշտվենք մեր սիրեցյալ հարազատի կորստին։ Երբեք դա չի կարելի անել։ Եթե ուզում ենք իրական մխիթարություն, ուրեմն պետք չի դա անել։ Որովհետեւ այդ կորստի ցավի մեջ է դրսևորվում մեր սերը մեր ննջեցյալ հարազատի հանդեպ։ Այդ ցավով է, որ մենք աղոթք ենք բարձրացնում առ Աստված մեր ննջեցյալի համար։ Այդ ցավը պիտի մեզ ստիպի ապրել, այդ ցավի մեջ մենք պիտի վերագտնենք այն սերը, որը ունենք մեր ննջեցյալ հարազատի հանդեպ։ Որովհետև շատ հստակ է եւ շատ պարզ ճշմարտություն է։ Մեր սիրեցյալ հարազատը, երբ որ մահանում է, մենք չենք դադարում իրեն սիրել։ Ընդհակառակը մենք նույնիսկ ավելի շատ ենք շարունակում իրեն սիրել։ Հենց այդ սիրո դրսևորումն է, այդ սերը, որ կա ննջեցյալ մեր հարազատի հանդեպ, վկայում է, որ մենք հավատում ենք հավիտենականությանը եւ բնականաբար այդ սերը անընդհատ պիտի զգացնել տա այն ցավը, որը մենք ունենք, որ ֆիզիկապես մենք այս պահին կամ ինչ որ մի ժամանակով մեր ննջեցյալ հարազատից բաժանված ենք։ Ուստի երբևէ պետք չի ակնկալել, որ այդ ցավը պիտի անցնի։ Եթե իհարկե ուզում ենք, որ մենք մեր ննջեցյալ հարազատներին պահենք մեր սրտում, մեր հոգում, ուրեմն իրենց հետ մենք պիտի շարունակենք ապրել, իրենց բացակայությամբ պիտի շարունակենք ապրել։ Հետևաբար այստեղ շատ կարևոր է, որ մենք ընդհակառակը չհաշտվենք իրենց կորստի հետ, որովհետև մեր կողքին գտնվող մարդիկ ամեն մեկը իր տեղն ունի, եւ երբ որ այդ մարդը մահանում է, այդ բացը, այդ դատարկությունը մեր կյանքում մնում է։ Երբեք չի կարելի փորձել այդ դատարկությունը ինչ որ արհեստական արժեքներով լցնել։ Երբեմն պետք է որ այդ դատարկությունը մնա մեր կյանքում։ Այդ դատարկությունը միայն կարող է լցնել այդ մարդու նկատմամբ ունեցած սերը։ Ուրեմն հատկապես այն մարդիկ, ովքեր որ իրենց ընտանիքում ունեն կորուստներ, զոհված զինվորներ եւ առհասարակ ննջեցյալ, որոնց կորուստը մեծ ցավ է պատճառում իրենց։ Այս մարդկանց խոսքս ուղղելով հատկապես երբեք մի փորձեք, որ այդ ցավը անցնի։ Այդ ցավը ոչ թե մեզ պիտի տանի հուսահատության, ընդհակառակ այդ ցավը մեզ պիտի ստիպի ապրել հենց մեր ննջեցյալ հարազատի փոխարեն։ Ես վստահ եմ, որ մեր զոհված զինվորները բավականին մեծ անելիք թողեցին մեզ յուրաքանչյուրիս։ Եվ ընդհանուր գլոբալ առումով եւ նաեւ մասնավոր առումով գլոբալ առումով ես նկատի ունեմ այն հանգամանքը, որ մեր բոլոր ննջեցյալ եւ զոհված զինվորները մի մեծ սեր, մի մեծ հայրենասիրություն թողեցին մեզ բոլորիս որպես ժառանգություն։ Մենք չկարողացանք մեր հայրենիքը սիրել այնպես ինչպես իրենք սիրեցին այդ հայրենիքը։ Բայց այդ սերը իբրև ժառանգություն այսօր թողել են մեզ յուրաքանչյուրիս։ Ու մեր գործը պիտի լինի, եթե ուրիշ իմաստ էլ չունենք կյանքում, մեր գործը պիտի լինի այդ սիրով շարունակել ապրել։ Բավականին կարևոր ելություն է յուրաքանչյուրիս համար։ Ոչ մեկը չի ուզում եւ չէր ուզում, որ որևէ մեկի մատը փուշ մտներ։ Որևէ ծնող բնականաբար չէր ուզում, որ իր զինվոր զավակի հետ ինչ որ բան պատահեր։ Բայց եթե եղավ այսպիսի մի արհավիրք եւ մեր
զավակները գնացին պատերազմի դաշտ, իրենց կյանքը տվեցին հանուն հայրենիքի։ Մենք ապրողներս պիտի անենք ամեն բան, որ իրենց զոհաբերությունը անիմաստ չդառնա, թեկուզ այսօրվա իրավիճակը հաշվի առնելով։ Թեկուզ եւ շատ ավելի անորոշ եւ հուսահատ վիճակում ենք ազգովի, բայց միևնույն է, գոնե այդ զոհված զինվորների համար պետք է շարունակել ապրել։ Ես չգիտեմ, կամ ես չեմ կարող ասել այնպիսի մի խոսք կամ այնպիսի մի մեթոդ, թե ինչպես անենք, որ մխիթարվենք կամ այս ցավը արագ անցնի։ Ես նույնիսկ ակնկալում եմ, որ մեկս մյուսի հետ զրուցելով, մեկս մյուսի հետ խոսելով, մեր զինվորների պատմությունը վերհիշելով եւ իրենց պատմության, իրենց հերոսացմանը անդրադառնալով պիտի կարողանանք մեկս մյուսի մխիթարել։ Գլոբալ առումով այո, մեր զինվորները մեզ թողեցին այս մեծ առաքելությունը, հայրենասիրությունը վերաարժևորելու եւ վերաիմաստավորելու մեծ կարիք ունենք յուրաքանչյուրս, բոլորս, անխտիր, առանց մեր հայացքներից քաղաքական, առանց անկախ քաղաքական հայացքների տարբերությունից եւ այլն եւ այլն։ Իսկ ավելի մասնավոր առումով մենք խնդիր ունենք մեր կորցրած զավակի կյանքը կիսատ ապրած զավակի փոխարեն ապրելու, իսկ ցավը եւ իրենց կորստի ցավը եւ այդ ցավի մեջ դրսեւորվող սերը իրենց հանդեպ պիտի օգնի, որ մենք կարողանանք ամուր կանգնել, թեկուզ այդ ցավով պիտի ամուր կանգնենք մեր ոտքի վրա եւ շարունակենք ապրել, որովհետեւ ինչպես արդեն ընդգծեցի, մահը մեր կյանքի ամենաանիմաստ բանը է եւ եթե ուզում ենք մահվանի պատասխան ինչ որ բան գտնել, այդ կյանքն է։ Հուսահատությամբ մենք որևէ տեղ չենք հասնի։ Էլի մարդկայնորեն կարելի է հասկանալ այն ծնողներին, ովքեր որ խորը հուսահատության մեջ են։ Բայց մենք պիտի կարողանանք ի վեր այդ ցավը մեր կորցրած զավակի, այդ ցավը պիտի մեզ ստիպի ուշքի գալ, ոտքի կանգնել ամուր եւ ապրել իր փոխարեն։ Ես կարող եմ հասկանալ այն ծնողին, ով ասում է, որ իմ կյանքը անիմաստ է։ Սա բնականաբար կարելի է հասկանալ։ Եթե նույնիսկ ձեր կյանքը անիմաստ է, ձեր զավակի կյանքը անիմաստ չէր։ Այդ անավարտ մնացած կյանքը անիմաստ չէր։ Հասկանում եք, սա ուղղակի այսպես անիրականանալի հայրենասիրության մասին չէ, որ ես խոսում եմ, կամ ռոմանտիկ ինչ-որ սենտիմենտալ սիրո դրսևորման հանդեպ մեր ննջեցյալ հարազատ։ Շատ ռեալ կյանքը այսպիսին է։ Այդ ցավը ռեալ է, իրենց կորուստը ռեալ է, իրական է։ Եվ մենք պիտի կարողանանք ապրել, որովհետև իրենք մեռան, որպեսզի մենք կարողանանք կյանքը արժևորել։ Մենք մեր կյանքը չենք կարող արժևորել, իրենցը փորձենք արժևորել։ Եթե դա էլ պիտի չանենք, ինչ արժեք ունի մեր կյանքը եւ առհասարակ մեր հայրենասիրությունը։ Պատերազմը սկսելու առաջին իսկ օրերից, երբ որ առիթ ունեցա ես առնչվելու զոհված զինվորի ընտանիքի հետ հուղարկավորության կարգին մասնակցելու, իմ ամենաառաջին խոսքը դա է եղել։ Այն ժամանակ մենք դեռ շատ հավատում էինք, որ պիտի հաղթենք։ Իմ ամենաառաջին խոսքը եղել է այն, որ հանկարծ չլինի, որ իրենց զոհաբերությունը, այս զինվոր հերոսների զոհաբերությունը անիմաստ դառնա։ Այսօր մենք շատ հաճախ այդ վտանգի առաջ կարող ենք կանգնել։ Բացի այն, որ ընդհանուր մեր երկրում իրավիճակը այդպիսին է, բացի այդ ամենը, նաև որ երբ որ մենք հասնենք հուսահատության գիրկը, հետևաբար ողբը անթույլատրել է այս իմաստով, ողբը մեզանից կխլի մեր սիրելի զավակին, որին որ մենք կորցրել ենք, որտեղ այդ ողբի մեջ ծնվում է հուսահատություն, իսկ հուսահատությունը ջնջում է սերը, հուսահատությունը խլում է մեզանից աղոթքը մեր ննջեցյալ հարազատի համար, որը որ մենք պիտի բարձրացնենք։ Մահվան իրողությանը մենք մեր կյանքի տարբեր հանգրվաններում ենք, եւ տարբեր էտապներում ենք հանդիպում։ Շատ կարևոր է, որ գիտակցել այն ճշմարտությունը, որ երբ որ մեր հարազատը ապրում է մեր կողքին, մենք նաև ֆիզիկապես չէ, շփվում ենք, բարևում ենք, հայացք ենք փոխանակում, այսինքն մարդկային հարաբերությունների մեջ նաև կարող է այդ ֆիզիկական կոնտակտը։ Բայց երբ որ մարդը մահանում է, բնականաբար մեր կոնտակտը արդեն այդ ննջեցյալ մեր հարազատի հետ լինում է Աստծով եւ հոգով։ Հետևաբար ինչ պիտի անենք մենք, եթե ոչ աղոթենք։ Աղոթքը միակ միջոցն է, որով որ մենք կարող ենք օգտակար լինել մեր ննջեցյալներին։
Եթե մեր սիրելի հարազատ մարդը հիվանդանում է, մենք միանգամից գնում ենք բժշկի, դեղատուն, ինչ որ պետք է փորձում ենք անել։ Իսկ երբ որ մարդը մահանում է, մենք ոչինչ անել չենք կարող, բացի միայն նրա համար աղոթք բարձրացնելուց։ Եվ այդ աղոթքի մեջ նաև դրսևորվում է սերը իր նկատմամբ։ Ես երբևէ ինձ համար շատ սիրելի եւ հարազատ մարդիկ, որոնց որ ես առիթ եմ ունեցել իմ կյանքի ընթացքում կորցնել։ Ես երբեք մինչև այսօր տարիներ շարունակ չեմ փորձել այդ ցավ, մինչև այսօր ցավը նույնն է մնում։ Ես չեմ հավաքերվել իրենց կորստեր, ես շարունակում եմ պայքարել։ Ես նույնիսկ երբեմն առիթ եմ ունենում իրենց հետ, այսպես ճակերտներով կռվելու, թե ինչու ինձ մենակ թողեցիք։ Եվ այս պայքարի մեջ, այդ բողոքի մեջ, այդ կռվի մեջ փորձում ես վերագտնել, որովհետև այդ կռիվը, այդ պայքարը տալիս է մի պարզ ճշմարտություն, որ դու իմ կյանքում անփոխարինելի ես եւ ես չեմ պատրաստվում քեզ մեկ ուրիշով փոխարինել։ Իմ կյանքի այդ դատարկությունը, որը դու թողել ես, այդ կպահեմ սրբորեն։ Եվ եթե այդ դատարկությունը պիտի երբևէ ինչ-որ բանով լցնեմ, աղոթքով ու քո նկատմամբ ունեցած սիրով։ Ուրիշ կերպ հնարավոր չէ։ Եվ այս առումով մենք շատ կարևոր առաքելություն ունենք յուրաքանչյուրս։ Հասկանալի է եւ ցավը, եւ իրավիճակի ծանրությունը, բայց ես ուզում եմ հավատալ եւ վստահ եմ, եթե մենք սիրում ենք մեր զոհված զինվորներին, մենք պիտի անենք ամեն բան եւ ապացուցելու, եւ ինքներս մեզ, եւ առհասարակ, եւ ցույց տալու, որ իրենց մահը, իրենց զոհաբերությունը անիմաստ չէր եւ իզուր չէր։ Դրա համար մեզ պետք է պարզապես ապրել այն լիարժեք կյանքով, որ մեր հայրենասիրությունը, մեր զոհված զինվորների նկատմամբ ունեցած սերը իրականություն դառնա, գործնականում իրականություն դառնա, ոչ թե մնա պարզապես կենացների մակարդակի վրա։ Շատ հաճախ մենք մահվան ընդառաջ մտածում ենք, որ պետք է յուրաքանչյուր մարդ իր կյանքի ընթացքում անի այսինչ կամ այնինչ բանը, որպիսի հետո մահից հետո իրեն հիշեն եւ այլն եւ այլն։ Գիտեք, բնավ կարևոր չի, թե մենք ինչ կանենք եւ ինչ չենք անի եւ ինչքանով մահից հետո մեր արածները կհիշեն թե ոչ։ Կարևորը, երբ որ մենք մեր կյանքի ընթացքում իմաստավորենք մահը եւ մահվան ընդառաջ իմաստավորենք կյանքը։ Այսօր շատ հաճախ մեզ համար, մեր գիտակցության համար մահը ամենավատ բանն է, որ կարող է պատահել մարդու հետ։ Ուստի երբեմն մարդիկ մտածում են, որ ամեն գնով պետք է ապրել, թեկուզ եւ այդ կյանքը ոչ մի բան չարժե։ Ասենք, շատ հաճախ մարդը ուղղակի ապրում է ապրելու համար, ապրում է շնչելու, ուտելու, հագնելու համար։ Բայց քանի որ մարդը անընդհատ փորձում է խուսափել մահից, պարզապես եսասիրությամբ ու էգոիզմով իր կյանքը լցնում է, որտեղ որ որևէ արժեք չկա։ Մեր խնդիրը ամեն կերպ մահից խուսափելը չէ։ Մեր խնդիրը մեր կյանքի ընթացքում մահը իմաստավորելն ու արժևորելն է։ Իսկ այս դեպքում մենք ունենք այդ լավագույն հնարավորությունը, ցավոք սրտի, այս պայմաններում եւ այս իրավիճակում լավագույն հնարավորություն ունենք հասկանալու մահվան խորհուրդը մեր կյանքի ընթացքում։ Երբ որ մենք պիտի կարողանանք մեր զոհված ու նահատակ զինվորների կիսատ թողած գործը ավարտին հասցնել։ Այլապես մեր կյանքը ոչ միայն մահը, այլ նաեւ մեր կյանքն է դառնում անիմաստ։ Իսկ երբ որ մենք կանգնում ենք մահվան ընդառաջ, մեր խնդիրը պիտի լինի ամբողջությամբ այդ մահը կենթանացնել, այսինքն այդ մահվան ընդառաջ մենք կարողանանք մեր հավատքի մեջ ամուր ու հաստատուն մնալ, մեր հավատքի մեջ զորավոր մնալ։ Այս ամենակարևոր բանն է, որովհետև շատ հաճախ մահվանը հանդիպելիս մենք այդ մահվան վախը ցրելու համար այնքան սնոտիապաշտական ավանդույթներ, ասեկոսեներ են քորինում, որ նույնիսկ շատ հաճախ երբ որ մարդիկ մահվան հետ կապված բազմաթիվ հարցեր են գալիս մեզ տալու, ես զարմանում եմ, թե որտեղից այսքան սնոտիապաշտական դրսևորումներ։ Դրանք հիմնականում գալիս են, դրանց հիմնական գոյության նպատակը մահվան վախը ցրելու համար է։ Իսկ մահից իրականում ոչ թե պետք է վախենալ, այլ մահը պիտի կարողանալ հաղթահարել, ինչպես արեց Քրիստոս, որովհետև մահվանը, երբ որ մենք հանդիպում ենք, ոչինչ պետք չի հորինել,
Այդ բոլոր մեր հորինած առասպելները, ավանդույթները եւ այլն անիմաստ են։ Ուղղակի պետքա լռել։ Պետքա լռել ավելի քան թե ինչ որ բան հորինել, որովհետեւ մահը ուղղակի ուրվական չէ, մահը մի չար երևույթ չէ, ասենք որին որ չես սպասում ու հանկարծ ինքը հայտնվում է ու քեզ վախեցնում։ Երբ որ մենք մահվանը սպասում ենք, մահվանը հակադրելով կյանքը, մենք որևէ տեղ չենք հասնի։ Ըստ էության, մենք միշտ մահվանը հակադրում ենք կյանքը եւ այդ մահվան մեջ կյանքն էլ մեռնում է։ Իրականում մահվանը պետք չի հակադրել կյանքը։ Մահվան ընթառաջ պետք է ապրել, պետք է շարունակել ապրել։ Եվ կյանքը այս դեպքում կկլանի մահը։ Բայց նորից եմ ընդգծում, եթե պիտի ակնկալենք, որ այս ճանապարհով պիտի ցավը մեղմվի կամ ցավը վերանա, ես չեմ կարծում, որ դա ճիշտ ճանապարհ է եւ ճիշտ մոտեցում է։ Այսօր շատ հաճախ մահվան հանդիպելիս կամ հուղարկավորության ծեսի մեջ այնքան մենք ավելորդ ու սնոտիապաշտական ավանդույթներ ու սովորություններ ունենք։ Ես այդպիսի առիթ ունեցել եմ, երբ որ հուղարկավորության ժամանակ մարդիկ ինչքան ինձ հարցեր տվեցին, թե այս կարելի է կամ այն կարելի, ես բոլոր այդ հարցերին պատասխանեցի, որ չի կարելի, որովհետև այս չի կարելի, այն չի, որովհետև այնքան շատ են այդ սնոտիապաշտական հավատալիքները մեր կյանքում։ Նույնիսկ այնքան ես ասեցի չի կարելի, որ անկեղծորեն մի պահ եկա, որ մտածում եմ, որ ամոթ ես, մարդիկ կասեն, այս Տեր հայրը մենակ այս բառը գիտի։ Հասկանալի է այդ վախը, բայց այդ վախը ցրելու ամենակարևոր պայմանը ոչ թե պարզապես անընդհատ խոսելն է, երբեմն ամենակարևոր պայմանը լռելն է։ Եվ այս ընթացքում, երբ որքան անգամ առիթ ունեցանք զոհված զինվորների հուղարկավորությանը մասնակցելու, հետաքրքիր լռություն կա այս ամբողջ պատմության մեջ։ Մեր զինվորները իրականում լուռ են, բայց այդ լռությունը չի ենթադրում աղմուկի պակաս։ Այդ լռությունը ենթադրում է ներկայություն, իրենց ներկայությունը, իրենց խորհրդավոր ներկայությունը։ Ես գիտեմ, որ որևէ ծնողի, ով զավակ է կորցրել այս պատերազմի ընթացքում եւ առհասարակ, չես կարող գտնել այնպիսի բառ, որ միանգամից իր կյանքը փոխվի, թեթևանա վիշտը կամ մխիթարվի, բայց մենք կարող ենք միասին եւ լաց լինել եւ պայքարել։ Սա մխիթարության եւ մեր զոհված զինվորների կորստի ցավը վերապրելու ամենաճիշտ եւ ամենաուղիղ ճանապարհն է։ Նորից եմ ես ուզում ընդգծել, որ եթե ինչ որ մեկը ձեզ կասի, եկեք այս ճանապարհով եւ ձեզ կօգնեմ, որ ձեր ցավը անցնի կամ այդ կորստի հետ համակերպվեք, երբեք չհամաձայնվեք այդ տարբերակին։ Պետք է այդ ցավը պահել ու այդ ցավով ապրել։ Պետք է իրենց կորուստը ռեալ զգալ յուրաքանչյուրս մեր կյանքում եւ փորձել գիտակցել մի բան, որ իրենց բացակայությունը մեր կյանքում կարող են միայն իրենք լցնել։ Իսկ դրա համար շատ կարևոր է, որ մենք ունենանք վճռակամություն եւ մեծ ցանկություն նաեւ ապրելու մեր զոհված զինվորների փոխարեն։ Հայրենիք կերտելով, հայրենիք կառուցելով եւ այս ճանապարհին շատ կարևոր է, որ մեզ ավելի շատ անհրաժեշտ է լռել եւ գործանել, լռել եւ հայրենիք կառուցել։ Այս ամենակարևոր առաքելությունն է, որ յուրաքանչյուրից տրված է իբրև շնորհ կամ իբրև պատիվ, ինչպես որ կուզեք, բայց յուրաքանչյուրս պիտի քայլենք այս ճանապարհով։ Եթե ինչ-որ մեկի համար հայրենասիրությունը շատ վեհ գաղափար է, որ այսօր խճճված այսօրվա սոցիալական եւ տարբեր խնդիրների մեջ նույնիսկ շատ հաճախ մարդիկ հույս չեն տեսնում ապրելու, իմաստ չեն տեսնում ապրելու, նույնիսկ մարդիկ կարող են մտածում են արտագաղթի մասին, բայց գոնե մեր հազարավոր զոհված զինվորները արժանի են, որ մենք իրենց փոխարեն ապրենք։ Եվ եթե մենք կարողանանք սա անել, ուրեմն սա լավագույն եւ ամենաուղիղ ճշմարիտ մխիթարությունը կլինի յուրաքանչյուրիս համար։ Այս թեման անվերջ է, ինչքան որ խորն է ու անվերջ է ցավը իրենց կորստի։ Բայց մեր նահատակ զինվորները
սովորաբար լռում են։ Եվ այդ լռության մեջ նաև մեզ են պատկանում, որ մենք էլ շատ հաճախ առիթ ունենանք լռելու եւ այդ լռության մեջ իրենց ներկայությունը տեսնելու։ Թող Աստված բոլորի հոգիներին խաղաղություն պարգևի, բոլոր զոհված զինվորների ծնողներին, ընտանիքի անդամներին Սուրբ Հոգով մխիթարի։ Եվ տա Աստված, որ մենք կարողանանք ի վերջո մի օր կանգնել այն իրականության առաջ, որ կասենք մենք կարողացանք արժանանալ այն զոհաբերությանը, որը որ ունեցան մեր զոհված եւ նահատակ զինվորները։ Եթե թույլ կտաք, նաեւ փորձենք այս ընթացքում մեզ ուղված նաեւ հարցերին անդրադառնալ։ Գուցե հարցերից շատերը մեր թեմային չեն վերաբերում, բայց ոչինչ։ Ինչպես ազատվել վնասակար սովորություններից։ Առհասարակ որևէ վնասակար սովորությունից հրաժարվելու համար ամենաուղիղ ճանապարհը որոշում կայացնելն է։ Որոշում ենք չանել այսինչ բանը եւ չենք անում։ Ցանկանալ, մենք գիտեք շատ հաճախ օրինակ այսպես ենք մտածում, հա, ես ուզում եմ ցանկություն ունենալ այսպիսի վատ սովորությունը չանել։ Մենք երբեք այս ձևով չենք հաղթահարի։ Այստեղ ուզենալը, ցանկանալը բավական չէ։ Ուղղակի պետքա որոշում կայացնել։ Նույնիսկ շատ հաճախ մենք տրամաբանորեն, տեսականորեն շատ գեղեցիկ կարող ենք ձևակերպել, թե այս վնասակար սովորությունը ինչքան վնասակար է յուրաքանչյուրիս համար եւ ինչու պիտի մենք դա չանենք, բայց մեկ է անում ենք։ Հետևաբար ամենակարևոր պայմանը որոշում կայացնելն է։ Իհարկե հարցը շատ ընդհանուր է, որովհետև այստեղ շատ կարևոր է նաև անդրադառնալ, թե որ վնասակար սովորության մասին է խոսքը, որովհետև յուրաքանչյուր ամեն մի վնասակար սովորություն գուցե իրեն յուրահատուկ մոտեցումն է պետք։ Այնպես չի, որ հիմա մեկ ընդհանուր բանաձև կա, որ ես ասեմ ու դա բոլոր վնասակար սովորությունների պարագային աշխատի։ Ինչ է խոնարհությունը, հաջորդ հարցը։ Եթե կարճ ձևակերպելու լինենք, խոնարհությունը այն է, երբ որ դու կարևորում ես դիմացինին։ Ոչ թե քո անձից առավել, ոչ թե որ քո անձի հաշվին, կամ խոսքը նրա մասին չի, որ դու թերաժեկությամբ պիտի տառապես, չէ, դրա մասին չէ խոսքը, բայց երբ որ դու կարողանում ես հասկանալ, որ դիմացինն էլ իրավունքներ ունի, սիրելու, սիրված լինելու, սխալվելու, սխալներ թույլ տալու, ինչպես որ դու ինքդ այդ նույն իրավունքները ունես։ Խոնարհությունը հենց դա է, երբ որ դու կարևորում ես դիմացինիդ անձը, կապ չունի այդ դիմացինը ով է, քեզ ծանոթ մարդ է, քո բարեկամն է, քո ընտանիքի անդամն է, ով որ կլինի, որևէ մարդու, որ դու հանդիպում ես քո առօրյա կյանքում, ամեն անգամ պետք է այդ գիտակցումը թարմացնել, որ դիմացինը կարևոր է։ Եվ այսինքն այն իմաստով է կարևոր, որ եթե կարիք ունի օգնության, կարիք ունի աջակցության, կարեկցանքի, այսինքն անտարբեր չգտնվենք դիմացինի նկատմամբ։ Ինչպիսին են քրիստոնյայի ճանապարհին հանդիպող առաջին ծուղակներն ու սխալները։ Գրեք, ծուղակներն ու սխալները բազմաթիվ են, բայց եթե ամփոփ ներկայացնելու լինենք, ամենաառաջին ու ամենակարևոր ծուղակը եւ փորձությունը յուրաքանչյուր քրիստոնյային հանդիպող այդ եսասիրությունն է, որ քրիստոնյան պիտի հաղթահարի։ Այդ եսասիրությունը այնպես չի, որ ինչ որ միտեղից գալիս է եւ դիպչում է մեզ։ Հոգեվոր կյանքում, երբ որ մենք փորձում ենք ավելի ամրանալ, փորձում ենք վերանայել մեր կյանքը, փորձում ենք զորանալ հավատքի մեջ, մեր ներսից առաջինը գլուխ է բարձրացնում եսասիրությունը եւ սկսում է պայքարել այն ազնիվ զգացումների դեմ, որը որ ծնվում են քրիստոնեական մեր հավատքից եւ քրիստոնեական մեր կյանքից։ Ուրեմն առաջին եւ ամենակարևոր փորձությունը հենց եսասիրությունն է։ Հաջորդ հարցը զոհ չունեցողներն են ընկճված եւ կյանքի բնականon ընթացքից շեղված։ Հայոց ցավի կապակցությամբ եւ հատկապես այն պատճառով, որ ցավակցում եմ ասելը անիմաստ է դարձել, քանզի այն չի կիսում ցավը եւ չի փարատում որդեկորույս մայրերին, հայրերին բոլորին։ Տարիների ընթացքում մենք կորսում ենք մեր հարազատներին, ողբում նրանց մահը, բայց որ համեմատում եմ այս օրերի իմ վիճակի հետ, անցած գնացածների հետ ուղակի ապրել չեմ կարողանում, այն ելանելի վիճակի մեջ եմ հիմա եւ կարծում եմ ես մենակ չեմ այս հարցում։
Իհարկե դուք մենակ չեք այս հարցում եւ այս ցավը համընդհանուր է։ Իհարկե ընտանիքները, ովքեր որ ցավոք սրտի զավակներ են կորցրել, իրենք բոլորովին այլ կերպ են վերապրում այդ ցավը եւ կորուստը, ընտանիքներով մարդիկ, ովքեր որ իրենց մտերիմ շրջանակներում չունեն այդպիսի զոհված զինվոր, իրենք մի քիչ ուրիշ կերպ, բայց մեկ է ցավը ընդհանուր է, այս ցավը կորստի ընդհանուր է, որովհետև այստեղ կապ չունի այս կամ այն զինվորը ում զավակն է, զինվորը բոլորինս է, եւ մենք սա վաղուց պիտի հասկանայինք ու գիտակցեինք, եւ եթե մենք ավելի շուտ հասկանայինք ու գիտակցեինք, գուցե այսքան զոհ չունենայինք։ Եվ այստեղ Աստծուն մեղադրել ամենասխալ բանն է։ Ես կհասկանամ այն մարդուն, ով մեղադրում է Աստծուն։ Շատ հաճախ ծնողները գալիս են եկեղեցի մխիթարություն գտնելու համար եւ այսպես նաեւ մեղանչական ձևով ասում են, որ Տեր այր ես Աստծու դեմ կռվել եմ, Աստծու հետ բողոքել եմ։ Ես միշտ մարդկանց առաջարկում եմ, հենց հիմա մտեք եկեղեցի եւ շարունակեք կռվել Աստծու հետ, շարունակեք բողոքել Աստծուն։ Եվ վստահաբար Աստված ձեր, եւ դա կլինի այն աղոթքը, որ այս պահին դուք կարող եք անել, եւ կլինի ամենաանկեղծ աղոթք։ Աստված ձեզանից չի նեղանա։ Խոսեք Աստծու հետ, եթե խռովել եք, եթե բողոք ունեք Աստծու դեմ, բողոքեք, ասեք Աստծուն։ Ինչպես է գալիս ինձ հոգեվորականից, ձեր զգացումները, ձեր ապրումները կիսվում այդ ամենով։ Նույնը արեք Աստծու հետ։ Դրանից ավելի լավ աղոթք երբևէ չեք ուտել։ Եվ այն ինչ որ կարող է ձեզ Աստված ասել, ես չեմ կարող ասել։ Հետևաբար խոսեք Աստծո հետ։ Եվ եթե նույնիսկ ունեք այդ բողոքը, կանգնեք եկեղեցում Աստծո առաջ եւ ասեք ձեր բողոքը, Աստծուն ներկայացրեք ձեր խնդրանքը, ձեր բողոքը, ձեր կռիվը։ Կարծում եմ, որ ուրիշ տարբերակ չկա։ Նորից եմ ասում, ես չգիտեմ ինչ ասեմ այն ծնողին, ով գալիս է ասում է ես Աստծուց խռովել եմ։ Որովհետև Աստված այնպես եղավ, որ Աստված չպաշտպանեց իմ միակ զավակին կամ իմ զավակին։ Ես ոչինչ չեմ կարող ասել, որ գոնե այդ պահին, ես չեմ կարող այնպիսի բան ասել, որ ծնողին համոզիչ դառնա, որտեվ այդ պահին ցավը այնքան ուժեղ է, այնքան այդ ցավի զգացողությունը ամրացած է ու հաստատուն է, որ ուրիշ բան ասելու կարիքն էլ չկա։ Ուղղակի պետք է այդ ցավը մարդու կիսել։ Այն մարդիկ, ովքեր որ իրենց շրջապատում չունեն զոհված զինվորներ, մենք կարող ենք ընդհանրապես այս դեպքում կիսել այս մարդկանց ցավը, իրենց հետ լաց լինելով, իրենց կողքին լինելով եւ պարտադիր չի ինչ որ բան ասել։ Ուղղակի կարելի է լռել ու վերջ։ Ինչ կասեք ծոմապահության մասին։ Նայեք, շատ հաճախ մարդիկ այս օրերին ասում են, որ օրն է կարելի ծոմ պահել, որ օրը չի կարելի ծոմ պահել։ Նայեք, եկեղեցու ծիսակարգի մեջ եւ տոնացույցի մեջ չկան այդպիսի օրեր, որ այս օրերին պետք է ծոմ պահել։ Ինչպես ասեն, գիտեք, չորեքշաբթի ուրբաթ օրերին, շաբաթվա, ոչ բոլոր տարվա ամբողջ ընթացքում, բայց մեծ մասամբ չորեքշաբթի ուրբաթ օրերին պահք է կամ տաղավար տոներից առաջ պահքի շրջան է եւ եկեղեցին ասում է, որ այս շաբաթը կամ այս օրը պահքի օր է։ Տարվա մեջ չկա այդպիսի օր, որ ասենք այս օրը ծոմապահության օր է։ Ամեն մարդ անհատապես կարող է որոշել 1 օր, 2 օր ծոմ պահել, բայց ծոմ պահելը պարտադիր է մի դեպքում քրիստոնյայի համար, երբ որ քրիստոնյան պիտի գա եկեղեցի կիրակի օրը մասնակցի պատարագին եւ հաղորդություն ստանա։ Հաղորդություն ստանալու համար պետք է որ մարդը անպայման ծոմ պահի։ Արդյոք կպչուն մտքերը կարող են կանխազգացում լինեն։ Իհարկե ոչ, կպչուն մտքերը ոչ մի կապ չունեն կանխազգացման հետ։ Իսկ ծոմապահության խորհուրդը այն է, որ մենք, ինչպես որ պահեցողությանը, մենք մեզ փորձում ենք զրկել մարմնական ցանկություններից եւ մեր մարմնի վայելքներից, ինչպես որ նույնն է ինչ որ պահեցողության ընթացքում, երբ որ մենք փորձում ենք հրաժարվել
մեր հոգին, մեր միտքը պատրաստելով, կենտրոնացնելով աստվածային խորհուրդներին եւ եթե խոսքը Սուրբ Հաղորդություն ընդունելու մասն է, որ ավելի մենք կենտրոնանանք այդ խորհրդի համար, այսինքն այստեղ մեծ հաշվով խորհուրդը ծոմապահության եւ պահեցողության նույնն անում են, այն իմաստով, որ մենք հրաժարվում ենք մեզ հաճելի իրողություններից շատ ավելի մեծ առաքելության, շատ ավելի մեծ պատվի արժանանալու համար։ Կարծեք թե հարցերը այսքանն էին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ամենքիդ մեզ հետևելու եւ նաեւ ձեր հարցերի համար եւ աղոթենք մեր զինվորների համար, ովքեր որ այս պահին ծառայում են, ովքեր որ գերության մեջ են եւ անհայտ կորած են եւ աղոթենք նաեւ մեր զոհված զինվորների հոգիների փրկության ու խաղաղության համար։